կոտ A003, Երևանից 22 կիլոմետր հեռավորության վրա, Արագածոտնի մարզի Արտաշավան գյուղում վաճառվում է սեփական տուն, 200 քառակուսի մետր մակերեսով։ Առաջին հարկը նույնքան մակերեսով զբաղեցնում է կիսանկուղը, ինչպես նաև ավտոտնակը։ Վերանորոգվածը, արկային կոմունալ բոլոր հարմարությունները, ապահոված է մշտական տաք և սառը ջրով, գազով, հոսանքով և ամենակարևորը ոռոգման ջրով։ Ունի տնամերձ պտղատու այգի 2400 քառակուսի մետր մակերեսով։ Այգում լողավազան, փայտանոց և աղյուսե բուխարի։ Կախված գնորդի ցանկությունից, տունը կարող է վաճառվել կահույքի հետ միասին կամ առանց դրա, գինը պայմանագրային։ Հեռախոս 091 42 82 21։